Պարոն Դատախազ, ձեզ մի քանի հարց ունեմ։ Առաջինը, ինձ հետաքրքրում է, թե արդյոք դուք այս ամբողջ ընթացքում եւ այս գործի շրջանակներում, խուզարկությունների շրջանակներում, միայն 17 թվականի առերևույթ վերաբերող ընտրակաշարքի նյութեր եք գտել, չեք գտել 18 թվականի, մինչև այդ որևէ ընտրական ժամանակահատվածի որևէ նյութ, պատգամավորների որևէ ստորագրած փաստաթուղթ, բացառապես 17 թվականի համար եք գտել, ուրիշ ընտրական շրջանի համար չեք գտել։ Սա մեկ, երկրորդը, ինձ հետաքրքրում է, թե արդյոք դուք միայն այս քաղաքական ուժի Ծառուկյան դաշինքի մասով եք ընտրակաշարքի փաստերի տիրապետում, երբևէ ոչ մի անգամ, ոչ մի պարագայում, օրինակ հանրապետական կուսակցության ընտրակաշարքների մասին տեղեկատվություն, շտաբերում փաստացի բաժանվող ընտրակաշարքների ցուցակի տեղ, չեք իմացել, չգիտեք, չեք տիրապետում, չեք լսել։ Եվ երրորդը, պարոն Դատախազ, ինչպես է ստացվում, որ առերևույթ նախաքննական գաղտնիք պարունակող փաստաթղթերը հայտնվում են իշխող քաղաքական ուժի պատգամավորների, նախարարների պատերին, Facebook-յան էջերին, կարծեք թե թափած էր միտեղ նրանք հավաքել եւ տեղադրել էին։ Ինչպես է ստացվում, որ ձեր փաստաթղթերը, ու դա առաջին դեպքը չի, հայտնվում են տարբեր քաղաքական գործիչների, մարդկանց պատերին, տիրույթներում անձնական եւ առերևույթ, որոնք հանդիսանում են նախաքննական գաղտնիք։ Համեցեք։ Շնորհակալություն։ Տիկին Թանդիլյան, հարցադրումները փորձեմ իմ պատասխանի մեջ որոշակի ուղումներ իրականացնել հարցադրումներում։ Մենք չենք փնտրում կամ քրեական հետապնդման մարմինները չեն փնտրում որևէ քաղաքական ուժի կամ որևէ կոնկրետ ընտրության ընթացքում կատարված փաստաթղթեր։ Քրեական գործերը կամ քրեական վարույթները ենթադրում են քրեադատավարական գործողություններ։ Եվ երբ քրեադատավարական գործողությունների ընթացքում ձեռք են բերվում այս կամ այն դեպքի, այդ թվում ընտրակաշարք բաժանելու վերաբերյալ տեղեկություններ, ոչ մի դեպքում դա անալիզ չի արվում, թե դա որ քաղաքական ուժին է վերաբերվում կամ որ ժամանակահատվածին է վերաբերում։ Ես իմ միջնորդագիրը դրա համար հատուկ ծանրաբեռնել էի սկսելով այն քրեական գործին, որով տեղեկություններ էին հայտնաբերվել։ Եթե դուք ծանոթ եք միջնորդագրին, տեսած կլինեք, որ բացարձակ ընտրակաշարքին չառնչվող քրեական գործի քննության ընթացքում պաշտոնական հանցագործության գործող քաղաքաշինության կոմիտեի նախագահին վերագրվող հանցագործության փաստով նրա հանցակցի ընկերության շենքում կատարվել է խուզարկություն։ Խուզարկության ընթացքում հայտնաբերվել են այն փաստաթղթերը, որոնց մասին ես արդեն բարձրաձայնեցի։ Եթե այդ կամ այն այլ որևէ գործող, այդ կամ որևէ այլ շինությունում կատարված խուզարկությամբ հայտնաբերվի որևէ այլ քաղաքական ուժի, որևէ այլ ժամանակահատվածի ընտրությունների ժամանակ փաստաթղթեր, հավաստիացնում եմ ինքը կունենա բացարձակապես նույն ճակատագիրը։ Ինչ վերաբերում է երրորդ հարցին, այո, ես ուզում եմ հավաստել, որ նախ ուզում եմ ընդհանրակարգ ասել։ Նախաքննության գաղտնիքի հրապարակման օրենսդրական կարգավորումը հետևյալն է, որ վարույթ իրականացնող մարմինն ինքն է որոշում ինչ ծավալով տեղեկություն հրապարակի, բնականաբար գնահատելով ռիսկերը նախաքննության արդյունավետության վրա հետագա բացական ազդեցության։ Բոլոր այն դեպքերում, երբ որ նախաքննական մարմինը պաշտոնապես կորոշի այս կամ այն տեղեկությունը հրապարակել, դա վարույթ իրականացնող մարմինի իրավունքն է, լիազորությունն է, եթե կուզեք նույնիսկ պարտականությունն է, պայմանավորված հանրությանը համապատասխան տեղեկատվություն տրամադրելու իր պատասխանատվությամբ։ Իսկ բոլոր այն դեպքերում, երբ որ իմ ասած աղբյուրներից կամ իմ ասած խողովակից զատ այլ կերպ նախաքննության տվյալների արտահոսք կլինի, դա միանշանակ անընդունելի է, եւ յուրաքանչյուր նման դեպքով, եւ այդպիսի բազմաթիվ դեպքեր ենք ունեցել, մեր հստակ պահանջն է եւ մեր հստակ հետեւողականությունն է պարզել այդ փաստը, որովհետև մենք գործ ունենք նաև հանցագործության հետ, քրական օրենսգիրքը քրական պատասխանատվություն է նախատեսում նախաքննության գաղտնիքը օրենքով չնախատեսված եղանակով հրապարակելու համար։ Շնորհակալություն։ Արձագանք Տիկին Թանդիլյան։ Այսինքն դուք ինձ պատասխանում եք, որ դուք դիտավորությամբ, համարելով ոչ այնքան կարևոր նյութ կամ ոչ նախաքննական գաղտնիք պարունակող արտահոսք եք կազմակերպել եւ տրամադրել տվյալները իշխող քաղաքական ուժին, և համարել եք, որ դա նույնիսկ պետք է տրամադրել հանրությանը, և ահա ձեզ համար հասանելի ամենահեշտ խողովակով դա հանրայնացրել եք։ Ես դա եմ լսում ձեր պատասխանից, այնինչ դուք այդ փաստաթղթով եք եկել ազգային ժողով, պատմում եք այդ փաստաթուղթը, հետևաբար ինքը ըստ էության պետք է, որ դեռ ապացուցման ենթակա փաստաթուղթ լինի։
Սա առաջինը, երկրորդը դուք այլ քրեական գործով եք բացահայտել նաև 17 թվականին, այսինքն ասում եք բացարձակ այլ գործով 17 թվականի ինտերակաշարքի դեպքերն եք բացահայտել։ Հիմա իմ հարցը հետևյալն է։ Հիմա 17 թվականի ինտերակաշարքի բացարձակ այլ դեպքով այլ տարիների ինտերակաշարքի որևէ արձանագրում չեք արել եւ բացառապես 17-ն է հայտնվել ձեր խոզարկության արդյունքում ձեր ձեռքի տակ, վերջին ընտրությունները չեն եղել։ Եվ երրորդը, երբ որ ասում եք ես չեմ հետաքրքրվում կամ չենք, չգիտեմ, արձանագրում, պարոն Դավթյան, դուք 17 թվականի մայիսի 12-ին հիշեցրեք ինձ, թե ով էր դատախազը, երբ ես լայֆով արձանագրում էի Արարատյան թաղամասում ընտրական կաշառք բաժանելու դեպք առերևույթ հանրապետական կուսակցության շտաբից, և այդտեղ մասնակցում էր վարչապետ, այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Մար Փաշինյանը, և ես լայֆով 3 նյութ կարող եք գտնել իմ պատին, որտեղ արձանագրում ենք ցուցակներ, ընտրակաշարքի բաժանման դեպքեր, ուր էր այդ ժամանակ դատախազը, ով էր ինձ հիշեցրեք, և հիմա էլ ես ձեզ պատմում եմ այդ մասին, կարող եք այդ նյութ ուսումնասիրել, այնտեղ բազմաթիվ մասնակիցներ կան, մի անգամ ձեր մտքով անցել է որևէ մեկին հարց տակ, թե ուղղակի չկա նման պահանջարկ կամ նման առաջադրանք։ Շնորհակալություն։ Տիկին Թանդիլյան, իմ խոսքերի ձեր արած հետևությունները համարժեք չէին։ Ես չեմ ասում, մենք հատուկ արտահոսք ենք արել, ես շատ հստակ ասեցի, վարույթ իրականացնող մարմինը ինքն է որոշում, ինչ ծավալի տեղեկություններ է պարտավոր հանրությանը տեղեկացնել։ Մնացած այլ ճանապարհով արտահոսքը հանցագործությունը ինչպես արդեն վկայակոչեց։ 2017 թվականին ես եմ եղել գլխավոր դատախազը։ Աննախադեպ ծավալի քրեական գործեր են քննվել, ես կոնկրետ ձեր վկայակոչած դեպքը բնականաբար չեմ կարող հիշել, բայց վստահորեն կարող եմ ասել, որ բացառված է, որ դրանով վարույթ իրականացված չլինի։ Բայց խնդրում եմ, այստեղ դուք ազգային ժողովի պատգամավոր եք, և պետք է քաջ գիտակցեք, ինչպես գլխավոր դատախազի եմ ասել ընդհանրապես դատախազության գործառույթները։ Ձեր հարցի ենթատեքստը հասկանալով, դատախազը ապացույցներ գնահատող է, ինչպես տեղի է ունեցել այսօր։ Ապացույցները ձեռք է բերել վարույթ իրականացնող մարմինը, միջդատական վարույթ իրականացնող, և այդ ապացույցների գնահատման արդյունքում դատախազն եկել է այս հետևությանը. Որ պահին, երբ որևէ միջդատական վարույթ իրականացնող մարմին դրան համարժեք ապացույցներ ձեռք կբերի, նույն ճակատագիրը կլինի ցանկացած դեպքում։